Արցախցի կանանց Արցախի աղդրածը արդեն մի քանի ամիս է հայտնի է շուկայում։ Ասում են թթվի սիրահարները լավ գիտեն, որ Արցախի թթվի համն ու հոտն ուրիշ է։ Այսօր վարպետորեն համեղ թթուն դնում, փակում, փաթեթավորում ու իրենց կյանքի վերջին դժվարություններն են պատմում։ Պատերազմի թեժորերին Տիկինգայանեի ամուսինը սահմանին, ընտանիքի թիկունքում չէին շտապում հայրենիքը լքել։ Ասկերյանի շրջանի Խրամորդ գյուղը 5 աղջիկների հետ լքեց հարկադրաբար։ Բարեկամը զանգեց, որ կամավորականները գալիս են Արցախ, կանաց երեխաներին բերում են Հայաստան։ Իրենք եկան Երևան, իսկ ամուսնուն վիրավոր բերեցին։ Արդեն 2 ամսից ավելի է բժիշկները փորձում են ոտքի կանգնեցնել։ Տիկինգայանեն որոշեց, ձերքերը ծալած նստել չի կարող։ Ամուսնուն խնամելուն զուգահեռ Երևանաբնակներին կհրամցնի Արցախյան համն ու հոտը ուտեսների հարուստ տեսականին։ Իմանալով եք այստեղ, որ եւ գործանեմ եւ ամուսնուս մասին հոգ տանեմ, հետո իրաց խնդրեցի, որ օրը մեջ կամ աշխատանքի, այսինքն մի օր աշխատանքի, մի օր ամուսնուս մոտ։ Կասկադյան այս փոքրիկ տաղավարում Արցախյան ուտեսներն այնքան պահանջված դարձան, որ ապագան հիմա է հասարակական կազմակերպության անդամները որոշեցին հենց նույն տեղում բացել Արցախյան տաքուկ անկյուն։ Այդպիսով կընդլայնվի ուտեսների համեղ տեսականին եւ 1 տասնյակից ավելի տեղահանված գործ կունենա։ Սա ուրեմն մեր նախաձեռնություններից հերթականն է, որը միտված է Արցախի ժամանած մարդկանց ապահովել աշխատանքով, որը կօգնի ինչ որ չափով իրենց սոցիալական ինչ որ հարցեր լուծելու համար։ Կանայք ասում են, այս դժվար օրերին իրենց ուժ տվողը, ոտքի վրա պահողը նաև հավատարիմ հաճախորդներն են։ Բոլորը գալիս են, շնորհակալություն են հայտնում, ասում են շատ համով է, որ տեղից առնում ենք, այսպես չի լինում, մենք դրանից շատ ենք ոգևորվում ու ավելի սիրով ենք աշխատում։ Ինչպես Արցախի շատ սրճարան ռեստորաններում, այնպես էլ այստեղ շաբաթ-կիրակին կլինի Արցախյան եւ կհայտարարվի, այսպես ասած, կուրկուտի օրեր, որի պատրաստումը սկսում են ուրբաթ գիշերվանից։ Կուրկուտը առավոտն են օտում, դա միսա հիմնականում խոզի մսով են անում, բայց տավարի միս խոզի սալ են դնում։ Մանրամասն ուտեստը նկարագրում ու ասում են, անհամեստություն չլինի, մեր նուրիշ է։ Կարող են բոլորը գան համտեսեն, տեսնեն կուրկուտը ոնց հալինում Ղարաբաղը։ Գայանեն այստեղ կաշխատի, մինչև ամուսինը ոտքի կանգնի ու ճանապարհ կընկնեն դեպի հայրենի Խրամորդ գյուղ։ Ասում է, թշնամին շատ է մոտեցել, պետք է գնան, բնակեցնեն։ Ժենգյալով հացի վարպետը այս պահին վերադառնալու տեղ չունի, տուն տեղ Շուշիում է։ Զարինեն էլ արդեն մի քանի ամիս է եղբորից լուր չունի, բայց նրանք ամեն օր հույսով լավ լուրի են սպասում։ Լիլի Դանելյան, Արմեն Անդրեասյան, լուրեր։